Ինչ է հայտնի մինչ այսօր, ինչ բացահայտվեց օրեր շարունակ։ Ոչ մի բան, մանեն գալի դեռ։ Նույնն է, բան չկա, տարբերություն չկա, փոփոխություն չկա, եթե ինչ-որ մի բան լինի, անպայման կտեղեկացնենք, մեկ էլ մի խնդրանք ձեր լրատվականներին, անհիմն, համացանցից վեկալած տվյալներ որպես իրողություն մի ներկայացրեք, եթե խնդրանք, ժողովուրդ ջան, ձեր սաղի ցավը տանեմ, ձեր սաղի շատ գոհ եմ։ Այս փորձեք դուք էլ իմ այս վիճակի մեջ մտեք, մի տեղադրեք տենց բաներ, որ կարող է խանգարի գործին։ Սա ամեն մարդ իր գործը գիտի ոնց է անում, ինչ է անում։ Օրենքի ներկայացուցիչների հետ ամեն կասկածելի բան չերես իրանց արվում։ Խնդրում եմ, եթե ինչ-որ մի հատ նյութ կլինի, դու համացանցից կվեկալեք որպես իրականություն առանց իմ ճշտել, իմ հետ ճշտելու, չհրապարակեք։ Ուղղակի խնդրանք, չհրապարակեք այդ նյութերը։ Նյութեր ա տեղադրվել հեռուստատեսությամբ, որ խոսքի զանգել են, սենց բան են ասել, զանգել են, նենց բան են ասել, զանգել են, նենց բան են ասել։ Զանգեր եթե եղել են, էդի բան ա եղել, բայց չի եղել տեն զանգեր, որ դուք ներկայացրել եք որպես փաստ։